Ձեզնից որ պարկով փող կուզեն, դուք եք կմտածեք, որ բացի փողից նաև մոտիկ մարդ պիտի կորցնեք։ Կան չէ մարդիկ, որ զանգեն քեզի, հաստատ գիտես, որ փող է պետք։ Ու իր այդ զանգին պատասխանելը վրեդ вообще էժան չի նստի։ Այնպես կհամոզեն ֆինանսական անկախությունդ կորցնես կը։ Հին եկած մի հատ խոսք կա, որ կսեն երեք հատ հարուստ եթե եղավ շրջապատումը, չորրորդը կեղնիս դու։ Ես շատ շուտվանից այդ երեքին էլ ման չեմ գա։ Որտեւ Հայաստանում ստատիստիկա կա, որ ամեն չորրորդ հարուստը դատված է։ Առաջ մուրացկաններն որ մոտենային, գը, կոպեկ կուզեին, չէ՞, 50, 100, 200։ Հյուսիսային պողոտայի մուրացկանների ստավկեկը տեսել եք։ Ընձից որ մոտենան գը փող կուզեն, ընձի կթվա պարկով կուզեն։ Մարդիկ կան, զանգեն գը պարկով փող կուզեն, ունենց բաներ կսեն, որ չկրնանաս չտաս։ Խոսքի կսեն գերուս ծանունդն ա, էլի, ապ ձեռս փող չկա, քչեմ վրա արի տանք։ Ծո չես ընձի զանգե։ Նվեր կուզես, էն է զանգե օլսել։ Հնա Ռիշկովի 4 հասցե, նվերդ վերցրը, աբարիկը ձևակերպե, կամաց-կամաց կուտաս վրեդ չի տվա, համե մեր հարաբերությունները չի փչանա։ Հմի ինչ որ մարդիկ զանգեն գնձի պարկով փող կուզեն, այդ պայն ձեռս չի եղնի, չեմ տա։ Հետևիցս սկսեն, «Օր, այս հարստները քձիբ են, հա»։ Չէ, դե պրոստը ճշտ եմ գը։